Անունով և Որդով և Օգուն Սրբով, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անունքո, եկեցի արքայություն քո, եկեցի կամք քո, որպես երկինս և երկրի։ Ըզ հաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզ իփորձություն, այլ փրկիարաս մեզ իչարե, զիքոյ արքայություն և զորություն, և փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Տեր ուղիր մեր ընթացքը դեպի խաղաղություն, Տեր ուղիր և պատրաստիր մեր ոտքերը ընթանալու խաղաղությանդ և արդարությանդ ճանապարներով, պահիր, պահպանիր և օրհնիր, քո հավատարիմ ժողովրդին, Սուրբ խաչիդ ներքո խաղաղության մեջ, փրկիր բոլոր երևացող և չերևացող թշնամիներից, արժանի դարձրու գողության փառավորել քո Սուրբ անունը հոր և Սուրբ Հոգու հետ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ժողովուրդ ջան, նախ բարի լույս բոլորիդ, շատ-շատ եք, մարել եք, այ երևին, թող տեսնեն ու իմանան, որ ոչ շոգը, ոչ արևը, ոչ անձրևը, ոչ կարկուտը, ոչ ձյունը, ոչ հեղեղը, ոչ ոստիկանական շարքերը, ոչ իրենց սպառնալիքները, ոչ անվանարկումները, ոչ ցեխարձակումները, ոչ մի բանը մեզ վրա չի ազդելը։ Մենք հիմա երեկվա տրամաբանության շարունակությամբ այսօր մի շատ կարևոր տեղ ենք այցելելու։ Սայատնովա Մաշտոց փողոտայով գնալու ենք այդ տեղը։ Դուք ասել եք միասը, ես էլ չեմ ասում։ Բայց վստահ եմ բոլորը գիտեն ու ենք գնալու։ Այդպես է, չէ, ասում են, ես շատ կարևոր բան եմ ասում, քեզ մենակ դու գիտես։ Ու այսպես մի 20 հոգի կամ 50 հոգի, բոլորը շատ կարևոր բան եմ ասում։ Ուրեմն Սայատնովայով գնալու ենք Մաշտոց փողոտայով, հետո այնտեղից արդեն ասենք ուր ենք գնալու, որտեղ կարճ է ճանապարհը, շատ երկար ճանապարհ չի, այնպես որ բոլորով միասին, թեպետ ես ուզում եմ միայնակ գնալ, բայց ասեցիք չեմ, միայնակ մի գնալ, հաշվետվություն կա պահանջելու։ Շատ լավ, ժողովուրդ ջան, բարի երդվես, Աստծո օրհնությամբ, բարի։ Մեր ծնողներին երեկ գիշեր չտեսա, Արա ջան, բարի ձեզ, երեկ գիշեր չտեսա, մեր մայրերին էլ չտեսա, հայրերին էլ չտեսա, այնպես որ կներեք, ստեղ էին, բայց ոնց որ, այս կողմը, բոլորիդ, եղավ, շարժվեցինք միասին։